Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականի լրիվ հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նիստը սեպտեմբերյան միջոցառումներու եւ հայկական շահերու մասին։ Միսկեն խումբը բարդավոր է պաշտպանի Արցախի ժողովրդին իրավունքները նամակ ԵԱՀԳ նախագահին։ Օկամբոյին գոչ աշխարհի հայերուն Արևմտյան Հայաստանի մայրաքաղաքանին Աշոտ Հարությունյան։ Շարնազնավորի մեծ արած են Մագիկի ընտանգանի մեջ։ Հերկահավաքին տոն հայկական հայցորներք Քուրմ Հարու Դարեկելյան։ Արցախին ցայնավաղ աշապատին մեջ Շուշուն երկչախումբը կներգրավեցնեի շարժան համերգ։ 04 սեպտեմբեր տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը։ Նիստը փաստացեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմեն Ակաբրահամյան, որը ելույթի մեջ անդրադարձավ սեպտեմբերին սպասվող միջոցառումներում նշելով ատոնց կարևորությունը։ Հանայև առանձնահատուկ կարևորեց Արևմտյան Հայաստանի փնիկ պատգամավորներու այցը Արևելյան Հայաստան 15 սեպտեմբեր մասնակցելու ԱՆՀ-ի ցույցի նվիրված Քիդա ժողովին։ Նիստի նորակարգը ներկայացուց ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանով մանրամասն անդրադարձավ սեպտեմբերյան միջոցառումներուն։ Ան նշեց, որ առաջիկա հանդիպումը տեղի ունենա 08 սեպտեմբերին Զումարթ ցանցարթակը, որտեղ կքննարկվի հայկական շահերու պաշտպանությունը միավորված ազգերու կազմակերպության մեջ թեման։ Քննարկվեց նաև միջոցառումներում նախապատրաստական աշխատանքներ օրակարգերում շագումը եւ հրավերներուն տարածումը։ Նիստին ավարտին քննարկվեց շարքման ընթացիկ հարցերից կամփոփիչ խոսքը ներկայացուց պարոն Արմենակ Աբրահամյան։ Արցախին շուրջ 50 քաղաքացիական հասարակական կազմակերպություններ նամակով դիմած են ԵԱՀԳ եւ անոր գործող նախագահի Յամբորգը պահանջելով գիրառիլ միջազգային պաշտամիջոցներ փակվին նկատմամբ։ Անոնք գոչքն են պահպանել ԵԱՀԳ Միսկի խումբի մանդատը եւ պաշտպանել Արցախի ժողովրդին իրավունքները նամակի մեջ գնշվի, որ Արցախի ժողովուրդը կհանդիսանա փակվի ռազմական ագրեսիային զոհ եւ ԵԱՀԳ-ն պետք է պատասխանատվությամբ կատարի միջազգային բարդավորությունները։ Գնշվի, որ փակվի կողմեն ուժային ճնշումներով բարակային պետք է գիրառվեն միջազգային պատժամիջոցներ հագամարտության քոթին վրա խաղաղ գաղափարում ապահովելու նպատակով։ Արցախին ազգային ժողովը եւս հայտարարած է, որ ԵԱՀԳ Միսկի խումբը չկրցա պաշտպանել իր հռչակած սկզբունքներ, ինչը փակվի հնարավորություն տվավ ռազմական ճանապարհով բռնազավթի Արցախին տարածքները։ Աշխանը աշնորթող հայեր կան երեք փոխկապակցված խնդիրներ։ Արևելյան Հայաստանը վտանգված է, քանի դեռ փակվին հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները կընթանան։ Բարձր թե 2023 թվական ցեղասպանության զոհ դարձած արցախներն ինչպես կկարողանա վերադառնալ իրենց հայրենին հողերը։ 23 հայ բանակցությունները թերևս փակվին փանդերու մեջ են։ 2024 թվական նոյեմբերին Ադրբեջանը փակումի հյուրընկալելու է COP29-ը ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովը խաղաղության COP գլխախոսով։ Եթե հայ պատանդները չազատվեն եւ COP29-ի մասնակիցներն անդեսեն Արցախին հակամարտությունը նախագահալի եւ կստանա հզոր միջոց ամբողջ Հայաստանը զավթելու աշխարհակահաղաղական նպատակներին առաջմղելու համար։ Նմաստ ցենարը ոչ միայն գժխտե Արցախին ցեղասպանությունը եւ փանդի մեջ եկար տարիները մնալուն քաթապարտե պատանդերուն, այլև անցյալի մոռացության քիքը գնեդի ամբողջ համայնքը ու կխորացնի Հայաստանի սպառնացող վտանգները։ Հզվածի շարունակությունը կնկատարվեց Մեթիվի 5 հայկը։ Շուշին հայրենակցագամության նախագահ պատմաբան Աշոտ Հարությունյանը ներկայացուց իր դեսագետը միջնադարյան Հայաստանի մայրաքաղաք Փախրատոնի հզոր թագավորներու գառուցած 1001 եկեղեցիներու քաղաք Հանին վերապերյալ։ Իբրև նաև նաժեք Փախրատոնի թագավորության մայրաքաղաքանին աշխարհի 8-րդ հրաշալիքներ մեր վե հայկական քաղաքը, ինչպես եւ ողջ Արևմտյան Հայաստանը 1920 թվական թուրք հայկական պատերազմի երկսավթեցավ Քեմալական Թուրքիոյի կողմեն։ 2010 թվականին պատասխան Թուրքիայի իշխանությունների փոփոխության Արևմտյան Հայաստանի կառավարության չանկերով համաշխարհային ժառանգության ֆոնդը անինել առեց մահվան եզրը գտնվող հուշարձաններու ցանգին մեջ։ Հարց կառաջանա, արդյոք Արևելյան Հայաստան ներգայ իշխանությունը, որը հանդես կուգա թուրք-հայկական բարեկամության մասին գոչերով, ի վիճակի է Թուրքիայի հետ համատեղ ծրագիրները իրականացնել միջնադարյան անային ողբալի վիճակը շտկելու եւ անոր երբեմնի փառքը վերականգնելու համար։ Վերադառնալով որվա իրավիճակին, ստիպված ենք փաստել, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը բռնազավթված անի 21-րդ հայ նորվական քաղաքները մեկն է։ 1001 եկեղեցիներու եւ 40 թարբասներու քաղաքաներ իր նախկին փարքին կրնահասնիլ համայն հայության ներուժը միավորելու ուղով միայն։
Լեգենդար շանսոնյե շարնազնավը 900-ամյակի արթիվ Նյու Յորքին մեջ Մակի կենտրոնագայանը տեղի է ունեցած ընդունելություն, որում մասնակցած են հայ համայնքի ներկայացուցիչներ, հասարակական կորզիչներ աշխարհին տարբեր երկրներ են։ Միջոցառման շրջանակը փոխված է նաև աշխարհի հռչակ Ֆրանսահայ լուսանկարիչ Ռոժե Գասպարյանի ցուցահանդեսը նվիրված շարնազնավորին։ Հայկյան սրբազան դոմարին 6-րդ ծաղմի ամիսը կհամարվի բերքահավաքին և բերքի նորնության ամիս 24 օգոստոս կնշվի խաղողոր ներքը, իսկ 5 սեպտեմբեր հացոր ներքը։ Հայկական ավանդույթներում մեջ 18-ի մեստերեն խաղացած և հացը մշտապես կարևոր տեղ է զբաղեցրուցած մեր ժողովրդին, կյանքին մեջ հացոր ներքը կարևոր տոն է, որ ուատեն արյացիները առաջին ծորին հասկերն ու հադիգները կզոհաբերեին, իսկ երկ տոնակատարության ատեն կմեծարվեր անահիտի ցամայրը։ Նորին ընթացքը դաշտերում մեջ քրմերը կգատարեն անդաստանին օրհնությունը, ապահովելու դաշտերում փերքարադությունը։ Վերջորդ նվացողին հասկերը և հատիկները կբաժանվեն ժողովրդին, դան օջախին կամ սերմնացուին համար։ Աստոնակատարությունը մեզի կհիշեցնե մեր հավատամքին ու ավանդույթներուն կարևորությունը, որոնք մեզի կգաբեն մեր արմատներուն։ Փառք Հայոց ցմարանայի Թիցուհին, Քուրմ Հարութ Արաքելյան, Հայկազուն արևորդներու համայնք։ Արևելյան Ամերիկյան Կիլիգյան թեմի առաջնորդային հովանավորությամբ Շուշիի երգչախումբը հպարտությամբ կներկայացնի երգող Արցախ խորաքիրով երգչախումբային համերգ, որը կներկայացնի Արցախին ոգին և ամրությունը երաժշտության միջոցով։ Համերգին քեղարվեստական ղեկավար և խմբավար Զաքար Քեչիշյան, թաշնակահարն Աթեշ Թագորյան, համերգը կգայանա 6 սեպտեմբեր ժամը 17:00-ին Վաղաշապատի Մագար Եգմալյանի անվանդիվ 1 երաժշտական դպրոցին Թահրիջին մեջ։ Մուտքն ազատ է։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։